երեկո, երբ տղան պառկած էր իր մահճակալում, նրանք սկսեցին վիճել, թե ով է ամենակարևորը։ «Մենք ենք ամենակարևորը», ասացին աչքերը։ Առանց մեզ ոտքերը չէին իմանա, թե ուր գնալ, իսկ ձեռքերը ինչ վերցնել։ «Ոչ, մենք ենք ամենակարևորը», հայտարարեցին ձեռքերը։ Աչքերը իհարկե տեսնում են, բայց հենց մենք ենք խաղում խաղալիքներով։ «Մենք ենք ամենակարևորը», բղավեցին ոտքերը։ Հենց մենք ենք վազում խաղալիքների հետևից։ Այս ամենը լսեց հեքիաթային էլֆը, որն ապրում էր տղայի մահճակալի կողքին, հեքիաթների գրքի դարակում։ «Ինչպիսի հիմարություն», ասաց նա։ «Դուք առանձին-առանձին ոչինչ չեք կարող անել, բայց միասին դուք մի ամբողջություն եք, ուժեղ ու ճարպիկ։ Միայն միասին եք դուք կարևոր ու անհրաժեշտ, որպեսզի տղան կարողանա խաղալ, վազել ու տեսնել աշխարհը»։